ԱՄՆ նախագահ Բարակ Օբաման առաջարկում է կրճատել Հայաստանին տրամադրվող ֆինանսական օգնությունը։ 2013 թվականին ԱՄՆ բյուջեից Հայաստանին կհատկացվի 32 միլիոն դոլար, ինչը 19%-ով քիչ է, քան 2012-ին տրամադրված գումարը։ Օբամայի կառավարությունը կամ վարչակազմը որոշել է տնտեսել։ Ըստ Վահագն Խաչատրյանի, Միացյալ Նահանգները կասկածում են Հայաստանի իշխանությունների իրականացրած տնտեսական և քաղաքական բարեփոխումների արդյունավետությունը։ Տնտեսական օգնության տակ միշտ ավելի կարևոր եղել քաղաքականը և տնտեսական օգնության նպատակ եղել է նա, որպեսզի քաղաքական բարեփոխումներ տեղ ունենան։ Տնտեսագետը կարծում է, որ ամերիկյան հասարակության համար կարևոր է, թե որքանով է ամերիկացի հարկատուների գրպանից հատկացվող օգնությունը հասնում իր նպատակին։ Հարկատունները, այդու նաև մեր հայրենակիցները, որոնք ապրում են այսօր Ամերիկայում, այդ հարցը կտան. Ինչ եք այս գումարները տալիս, երբ որ դու գումարները տալիս եք պայքար կոռուպցիայի դեմ այս լոզունգի համար, բայց Հայաստանում կոռուպցիայի չափերը անընդհատ մեծանում են։ Իսկ այն, որ Օբամայի վարչակազմը որոշել է Հայաստանին և Ադրբեջանին հավասար չափով ռազմական օգնություն տրամադրել, ըստ Վահագն Խաչատրյանի մեկ բանի մասին է վկայում. Սպիտակ տունը ցանկանում է Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրում հավասարության նշան դնել Հայաստանի և Ադրբեջանի միջև։ Նրան մտահոգում է այն փաստը, որ առաջարկված փաթեթում ընդհանրապես բացակայում է Լեռնային Ղարաբաղին տրամադրվելիք օգնության հոդվածը։ Դա այդտեղ գումարի մեծությունն այնքան կարևոր չէ, ինչքան այն փաստը, որ շեշտվում է, որ կա Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն։ Տնտեսագետի համոզմամբ Հայաստանի համար նախատեսվող օգնության ծավալները կարող են վերանայվել կախված մայիսին կայանալիք խորհրդարանական ընտրությունների որակից։ Հակոբ Կարապետյան, Արթուր Դևրիկյան, ԱԻՊՖ։